Բարիերեկո։ Միջերկրական ծովից սառը ցիկլոնի ներթափանցման պայմանավորված հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է ձյուն։ Լեռնային գոտիներում կլինի բուք, ավտոճանապարհներին մերկ ասառույց։ Դեկտեմբերի 23-ից 24-ը մարզերից գալի մասում կանխատեսվում են ինտենսիվ տեղումներ։ Քամու ուժգնությունը նորմայից բարձր է վարկյանում 10-ից 15 մետր։ Օդի ջերմաստիճանն առանձնապես չի փոխվի։ Տեղեկանանք դեկտեմբերի 23-ին ինչ ջերմաստիճան է սպասվում մարզերում եւ այսպես Շիրակում գիշերը կգրանցվի 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ սպասվում է 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 2-ից 5 աստիճան։ Կոտայքի նախալեռներում գիշերը կլինի առավելագույնը 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 2-ից 5։ Լոռիում գիշերը կգրանցվի մինչև 5 աստիճան ցուրտ, ցերեկը առավելագույնը 3 աստիճան։ Տավուշում գիշերը սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն, ցերեկը 0-ից 4։ Արագածոտնի լեռներում գիշերը կլինի 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 2-ից 5։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 3 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես ցուրտ է, առավելագույնը 3 նիշով, ցերեկը մինչև 3 աստիճանով։ Վայոցձորի լեռներում սպասվում է 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5։ Վայոցձորի նախալեռներում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 0-ից 3 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը կլինի 2 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն, ցերեկը 2-ից 5։ Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը առավելագույնը 3 աստիճան։ Արցախում սպասվում է ձյուն, գիշերը 1 աստիճան ցրտից մինչև 3 աստիճան տաքություն, ցերեկը 2-ից 5։ Արևածագ Ստեփանակերտում դեկտեմբերի 23-ին կդիտվի 8:12, մայրամուտը 17:33 րոպեին, ցերեկվա տևողությունը 9:21 րոպե։ Մայրաքաղաքում ձյուն կտեղագի շերը եւ առավոտյան ժամերին ճանապարհների որոշ հատվածներ ծածկված կլինեն մերկ ասառույցով։ Գիշերը սպասվում է 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցրտից մինչև 1 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում դեկտեմբերի 23-ին կդիտվի 8:22, մայրամուտը 17:41 րոպեին, ցերեկվա տևողությունը 9:19 րոպե։ Այնը տեղեկացնում է, որ Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ճանապարհները փակ են։ Գեղարքունիքի Մարտունի քաղաքում Վարդենյաց լեռնանցքում Սյունիքի մարզի ավտոճանապարհներին մերկ ասառույց է։ Լարսի ճանապարհը բաց է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Ծմերային անվադողերով երթևեկելը պարտադիր է։ Այսօր այսքանը տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, խաղաղ գիշեր։